Երեք երեկոյան Ստեփանակերտի օթանավակայանի հարակից տարածքում սեփական նախաձեռնությամբ հերթապահություն սկսած մի խումբ արցախցիներ ամբողջ գիշեր սպասելուց հետո առավոտյան Ստեփանակերտ են հասել։ Տեղեկություն ունեին, որ կառավարությունում Արցախի իշխանության ներկայացուցիչների եւ ռուսական խաղաղապահ զորակազմի ղեկավարի հանդիպումն է կայացել։ Ակտիվիստ Տիգրան Պետրոսյանն ասում է, որ հակառուսական քայլերի մտադրություն չունեն։ Պետք է հաշվի առնել ահագնացող հումանիտար ճգնաժամը։ Արցախ սնունդ եւ դեղորայք չի մատակարարվում, օրեցօր նվազում են արկապահ շարները, ավելանում սահմանափակումները։ Հասկանում ենք, որ նաև Ռուսաստանը չի կարողանում ուժ կիրառել, բայց դրա համար կան քաղաքական լուրջ լծակներ, որի միջոցով կարող է Ռուսաստանի Դաշնությունը ազդել Ադրբեջանի վրա։ Ինչու չի դա կատարվում, դա պարզ չէ, դա էլ է նաև հարց, եւ այդ բոլոր հարցերը մենք ոչ թե ուղում ենք Վոլկովին, այլ փոխանցում ենք Վոլկովին, որպեսզի նայել իր հերթին փոխանցի վերադասին, որպեսզի այն վերևներից նորմալ պատասխան ստանանք։ Հավատալով ձեզ եկել ենք այստեղ բնակվել, որ ավտանգությունը դուք գոնե 5 տարով կապահովենք, դա չի իրականանում։ Ուզում ենք պարզենք ինչու։ Անդրեյ Վոլկովի հետ հանդիպել քաղաքացիներին չի հաջողվել։ Ավելի ուշ հավաքվել են վերածննդի հրապարակում, պահանջելով պարզաբանումներ հանդիպմանը մասնակից խորհրդարանականներից։ Շատերի համար խնդիրն արդեն միայն նյութական չէ։ Միջանցքի փակումը մարդկանց լուրջ խնդիրների առաջ է կանգնեցրել։ Հույս ունեին, մինչև նոր տարի կկարողանան Ստեփանակերտից Եռաբլուր հասնել։ Մարդիկ կան, որ այս պահին ուզում են նոր տարվա շեմին այցելեն Եռաբլուր, իրենց տղաների գերեզմանին գոնե մի ծաղիկ դնեն, իսկ ճանապարհը փակելու կապակցությամբ գոնե եկեք այդ տղաների պատիվը բարձր պահենք ու մտածենք, որ ծնողը ամբողջ մի տարի սպասել է, որ գնա իր նոր տարին, իր որդուն նոր տարին շնորհավորի։ Մեր միակ ելքը նաեւ, որ կարողանանք հանդիպենք, պահանջենք, որ ճանապարհը բացվի, ոչ թե ադրբեջանական ինչ-որ ԿՊՊ-ներ դնեն կամ մի բան, ոնց որ նոյեմբերի 9-ին հրամանում կա 5 կիլոմետր, թող ճանապարհը ոնց եղել է, ոնց էլ լինի։ Պահանջները շարունակում են մնալ նույնը, Լաչինի միջանցքը դեռ փակ է։ Անի Ավանեսյան, Տիգրան Սարգսյան, Օրլատվական։